հետ կապված, բայց այդ խնդիրը չի լուծում եւ այն մարդիկ իմ նման հազարավոր մարդիկ այդ գումարը վճարում են, էլի կանգնելու տեղ չկա։ Այս առումով կցանկանամ ձեր գնահատականը լսել։ Հաջորդ հարցս, ես անցած տարի էլ այդ խնդիրը բարձրացրեցի, թափառող կենդանիների վերաբերյալ, կացարանների հետ կապված, այս ուղղությամբ ինչ աշխատանք են տարվում, որովհետև հարյուրավոր նամակներ եմ ստանում, որ այս խնդիրը չի լուծվում եւ այս առումով շոշափելի արդյունքներ կարծեք թե չեն գրանցում, որովհետև դեպքերը շատանում են։ Իմ երրորդ հարցը ձեր հարցի շարունակությունն է։ Մենք էլ որ հանդիպումներ ենք ունենում մեր հայրենակիցների հետ, կոյուղագծերի հետ կապված բավականին լուրջ խնդիրներ կա։ Վերջերս ես նաև Էրեբունի թաղամաս, Էրեբունի օդակայանի հարակից թաղամասում էի եւ էլի այդ խնդիրը կար, բավականին լուրջ մաշվածություն կա։ Ես գիտեմ, որ տարիների ընթացքում այդ խնդիրները կուտակվել, դեռևս խորհրդային ժամանակահատվածից այդ կոյուղագծերը չեն փոխվել, բավականին լուրջ ֆինանսական միջոցներ ա պահանջում եւ ես կարծում եմ, որ այս առումով կառավարությունը պիտի գումարներ հատկացվի, որովհետեւ այդ մարդիկ ի վիճակի չեն այդ խնդիրները լուծել, բյուջեն էլ քիչ է հասկանալի, Երևան քաղաքի բոլոր հարցերը չեն կարող այդ գումարի մեջ տեղավորվել, հասկանալի է այդ ամեն ինչը, բայց մենք պիտի այդ մարդկանց լուծումներ առաջարկենք, թե ոնց ենք, որովհետև այդ վթարներից հետո բավականին լուրջ խնդիրներ է առաջանում, հիգիենայի հետ կապված տարբեր խնդիր, չեմ ուզում երկար սրա մասին պարզաբանեմ, ասեմ, եւ օգտվելով առիթից եւ երրորդ հարցս եմ ուզում տալ, որովհետև այդ հարցերը կարեւոր են, բարձրացնում են, ես էլ պիտի այս առումով նաեւ բարձրացնեմ այս խնդիրը եւ ձեր պատասխաններն ակնկալեմ Նուբարաշենի աղբավայրի հետ կապված։ Քիչ առաջ ես տիկին նախարարին այդ հարցը տվեցի, գիտեմ, որ ծրագրում, պլանում կա, նախատեսված է, որ վերամշակման, բայց կոնկրետ հստակ ժամանակացույց կա, թե երբ է դա լինելու, եւ արդյոք այս հարցն էլ նորից էլի ուզում եմ ուղղել, որովհետեւ տիկին նախարարին, դա այդ վերամշակման նախատեսված աղբի վերամշակման գործարան որ կլինի, հրդեհների հետ կապված կամ այդ հոտի, այդ ամեն ինչի, որ մեր քաղաքացիները տուժում են, այդ խնդիրները ի վերջո լուծվելու է, թե ժամանակին նաև ինձ փորձագետները փոխանցեցին, որ կար այդ գազի հետ կապված այդ ճապոնական ինչ-որ կայաններ էր 7 հեկտարի վրա եղել եւ չգիտեմ, այդ դրա արդյունավետության հետ կապված։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Նախ անդրադառնամ կոյուղիների հարցին։ Ուզում եմ արձանագրել, որ 2025 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը Երևանի քաղաքապետարանին մասնավորապես կոյուղիների հիմնանորոգման վերանորոգման համար այո գումար հատկացրել է եւ մենք ահռելի ծավալի աշխատանք ենք իրականացրել։ Նախկինում Երևանի քաղաքապետարանը ինքն էր այս ֆինանսական միջոցները հատկացնում, բայց գործընկերները քննարկումների արդյունքում համաձայնել են որոշ չափով գումար հատկացնել եւ իրականում այս պրոցեսը շարունակական է։ Ինչ վերաբերում է կարմիր գծերին, պարոն Դանելյան, տեսեք, երբ որ մենք փոխում ենք կարմիր գծերի հետ կապված որևէ կարգավորում, լինի ֆինանսական կամ որևէ, մենք պետք է հասկանանք, որ այդ պրոցեսին զուգահեռ նաև տեղի է ունենում Երևան քաղաքում ավտոների քանակի աճ, այսինքն ամեն տարի այդ ավտոների քանակը ավելանում է։ Վերջին միայն մեկ տարում, ասեցի, 11,000 նոր ավտոմեքենա է գրանցվել Երևան քաղաքում եւ շարունակաբար աճում է։ Մենք որպեսզի նախ առաջինը պետք է անդրադառնանք ավտոմեքենաների այդ ծավալին, այսինքն այդ մտնող ծավալին, որովհետեւ դե հիմա ասում է բան են տենց այդ մատերիալից չենք էլի որ կարողանանք տենց այդքան տեղավորվել, բայց դրա համար պետքա որոշակի սահմանափակող կարգավորումներ ունենանք։ Բայց կոնկրետ ձեր հարցին ինչպես անենք, որ իմանանք արդյոք ես որ գնամ այս հատվածում կարմիր գիծ կգտնեմ թե ոչ, հիմա հավելված ենք մենք մշակում, էլեկտրոնային հավելված է, որով որ դուք կարողանալու եք տեսնել, այս տեղում օրինակ 2-3 տեղ կա պոտենցիալ, ասենք մինչև հասնեք 2-3 րոպե հետո, թե չկա։ Այսինքն այդ ինֆորմացիան մենք արդեն իսկ քարտեզագրում ենք եւ հավելվածով էլեկտրոնային հեռախոսային հավելվածով դուք տեսնելու եք այս հատվածում կա թե չկա։ Ինչ վերաբերում է շների կացարաններին, ամենամեծ կացարանի մրցույթը, շինարարության մրցույթը արդեն իսկ կամ ընթացքի մեջ է, կամ նույնիսկ կայացել է, ունենք ֆինանսական միջոցներ, որը որ այս կացարանը պետք է կառուցենք, շատ երկար փորձաքննություններ անցանք, որովհետև երևի առաջին մեծ կացարանն էր, բայց անցանք վերջնականապես եւ մրցույթի փուլում ենք արդեն շինարարության կացարանի։ Այս տարի վստահորեն կարող ենք ունենալ պայմանագիրը, չեմ կարծում կհասցնենք ամբողջությամբ ավարտել, բայց հաջորդ տարի հաստատ կավարտենք էլի, շատ բարդ աշխատանք չի։ Աղբավայրի խնդիրը, պարոն Դանելյան, որպեսզի հասկանանք, 75 տարվա խնդիր է, 75 տարվա։ Այսինքն մենք իհարկե, այո, ոնց ֆիքսում ենք, որ դա մեր կարևորագույն խնդիրներից մեկն է, եւ 75 տարվա խնդիրը, այո, մի տարում չի լուծվելու, բայց մենք ունենք երկու զուգահեռ պրոցես։ Պրոցես համար 1, մենք իրականացնում ենք մասնավոր գործընկերներից ստացված հայտերով մրցույթ, որը տեղի է ունենալու երկու փուլով։ Շուտով առաջին փուլի մասին հայտարարելու ենք։ Այս պահին ոնց որ թե 4 խոշոր ընկերություն հետաքրքրված են նվազագույնը։ Առաջին փուլով ընկերությունները տալու են կոնցեպտուալ, թե ինչ են առաջարկում որպես լուծում, օրինակի համար նոր վերամշակման կայարանը իրենք ինչպես են պատկերացնում։ Երևանի քաղաքապետարանը զտելու է այդ առաջարկվող լուծումներից ամենա իր համար ընդունելի տարբերակը եւ դնելու է արդեն երկրորդ փուլի։ Սա պրոցեսներից մեկն է, այսինքն այդտեղ պոտենցիալ կարող է ունենանք հաղթող, բայց որպեսզի հանկարծ մի հնարավորությամբ չսահմանափակվենք, մենք պարոն Խուդացյանենց հետ եւ պարոն Խուդացյանենց առաջնորդությամբ գնում ենք նաեւ մեր միջազգային ֆինանսական գործընկերների հետ խնդրի լուծման ճանապարհով, ովքեր ունեն լուծման Հայաստանի Հանրապետության համար ընդհանուր պատկերով առաջարկություն, ուղղակի այդտեղ մեր միակ մտավախությունը եւ վստահ եմ պարոն Խուդացյանենց միակ մտավախությունը ժամանակայինն է, այսինքն թե ինչքան էֆեկտիվ ժամանակի մեջ մենք կկարողանանք այդ երկրորդ ճանապարհով գնալ։ Հիմա այս երկու ճանապարհներից մի օր, երբ որ նստենք իրար հետ քննարկելու, արդեն կորոշենք էլի որ ճանապարհով է ավելի էֆեկտիվ գնալը եւ գնալու ենք այն ճանապարհով, որը որ մեզ տալու է լավագույն լուծումները ամենասեղմ ժամկետներում, որովհետեւ այս հրդեհների եւ մնացածի վտանգները իրականում ավելացել են։ Արձագանքում եք, պարոն Դանելյան։ Այո։ Եվս երկու հարց ունեմ, էլի առաջինը վերաբերվում է ուրեմն նկուղներին, այսինքն նապաստարաններին։ Քաղաքապետարանը այս ընթացքում աշխատանքներ տարվել է, որովհետև սա անվտանգային բավականին լուրջ նշանակություն ունի եւ ես բազմաթիվ անգամ այդ խնդիրները բարձրաձայնել եմ եւ ուզում եմ կոնկրետ թվերով իմանալ արդյոք այդ ուղղությամբ աշխատանք արվում է թե ոչ։ Եւ երկրորդ հարցս էլ վերաբերվում է նույն էլի այդ խցանումներին, բայց հարցս հետեւյալն է. էստակադաններ, նոր որոշակի ճանապարհներ նախատեսվում է թե ոչ, օրինակ Նորքից իջնող, եթե չեմ սխալվում, ժամանակին ինչ որ տենց մի պրոյեկտ ես լսել էի, որ որոշակի քննարկման փուլում է, չգիտեմ ճիշտ եմ հիշում թե չէ, այդ ուղղությամբ որոշակի քայլեր արվում են թե ոչ, որովհետև մենք պիտի, ես հասկանում եմ, որ մեքենաների թիվը ավելանում է եւ այլ եւ այլ, բայց լուծումներն էլ պիտի գտնվի։ Շնորհակալ եմ, պարոն Դանելյան։ Իրականում մենք ունեցել ենք մի քանի նախագիծ, օրինակ Կրկեսի մոտի էստակադայի եւ անցման Հայրենիք կինոթատրոնի մոտի անցման եւ էստակադայի նախագծեր, որոնցից կտրականապես հրաժարվել ենք։ Հրաժարվել ենք մի պարզ պատճառով, որ կարևորագույն քաղաքի համար հանգույցներում 3-4 տարով մենք իրականացնելու ենք շինարարական աշխատանքներ եւ երբ որ նայում ենք պոտենցիալ արդյունքները, թե ինչ կստանանք դրա վերջում, մոտավորապես ստանալու ենք նույն իրավիճակը, ինչ որ հիմա ունենք, որովհետեւ ավտոմեքենաների քանակը ավելանալու էր։ Այսինքն ու նաեւ հաշվի առնենք, որ այդ կարևոր հանգույցները քաղաքային միջավայրի կարևոր հատված են։ Այդ էստակադաներով մենք ամբողջական այդ քաղաքային միջավայրը դարձնում ենք տենց մոտավորապես մայրուղիային միջավայր։ Օրինակ Բարեկամության հանգույցի էստակադան, այո, շատ օգնում է ավտոտրանսպորտի տեսանկյունից, բայց ամբողջ այդ մարդկային եւ հետիոտնային միջավայրը կարելի ասել այդտեղ քիչ մը աղավաղվել է, եթե թույլ տաք այդ գնահատականը տամ։ Բայց օրինակի համար մենք ունենք Իսակով Արշակունյաց միացնող ճանապարհը, որի մրցույթը կայացել է, նաև շինարարության մրցույթն է կայացել, մեր ЦԻԳ-ը իրականացնում է, այդտեղ փոխհատուցումներն է տալիս, մի քանի հատ դատական գործ ունենք, բայց բավականին արագ է պրոցեսը առաջ գնում, եւ մենք ամենայն հավանականությամբ նույնիսկ տենց, եթե չասեմ այս տարի, հաջորդ տարեսկզբին ինտենսիվ շինարարական աշխատանք ենք տեսնելու Իսակովը Արշակունյաց ճանապարհին միացնող, այսինքն բոլոր այն հատվածներում, որտեղ կա այդ հնարավորությունը, մենք գնում ենք այդ ճանապարհով։ Բոլոր այն հատվածներում, որտեղ արդյունքը լինելու է շատ անորոշ, մենք հրաժարվում ենք այդ ճանապարհից։ Ապաստարանների մասով է, պարոն Դանելյան, Գյուրջանը, պարոն Դանելյան, Գյուրջանի ճանապարհը, նախագիծը արդեն վերջնականացման փուլում է եւ հաջորդիվ, այս որպեսզի հասկանանք, Նոր Նորքից մենք Նորք Մարաշով իջնելու ենք ուղիղ, հասնենք Միասնիկյան պողոտա, հաջորդ փուլով էստակադայի խնդիրը պետք է լուծենք ավելի ներքև, Կազանանոցի հատվածից ավելի ներքև, էստակադան լինելու է բան չհասած են, մեր Սարալանջի կամուրջ չհասած հատվածում, այդ հատվածում է լինելու, բայց առաջին փուլով գնում ենք դեռ ճանապարհի կառուցման ճանապարհով։ Ապաստարանների հարցը 2022 թվականի վերջին մենք քաղաքով մեկ, ամբողջ քաղաքով մեկ իրականացրել ենք գույքագրում մեր եղած ապաստարանների, որոնք որ նորմատիվով կարող են որպես ապաստարան ծառայել, բոլոր դրանք մաքրել ենք, բոլոր նրանք, որոնք որ նկուղ են, բայց ապաստարան չեն կարող ծառայել, այդ շենքերի բնակչությանը տեղեկացվում է, թե իրենց ապաստարանը մոտակա որն է, որը լինում է դպրոցը, մանկապարտեզը կամ համապատասխան մեկ այլ վայր, որը որ ունի այդ նորմատիվային հնարավորությունը։ Շնորհակալություն, էլի հարցեր։ Պարոն Ավինյան, մի կարճ կուզենայի անդրադառնաք, թե տրանսպորտի բարեփոխման ոլորտում Ազգային ժողովի կողմից ընդունված այն օրենքը, որը առանց տոմսի ուղևորներին վարչական պատասխանատվության է ենթարկում, ինչ ա տվել, եթե ունենք վիճակագրություն, ինչ ա տվել այդ նախագիծը հարցի լուծման առումով։ Ավտոբուսների մասին էր, չէ՞, խոսք տրանսպորտային։ Պարոն Ղալումյան, տվել է տենց մոտավորապես մեր այդ մասով եկամուտների 20% աճ։ Այսինքն ահռելի թվերի տարբերություն ա տվել եւ իրականում ուղղակի հենց անվճար երթևեկող քաղաքացիների, հանգիստ անվճար երթևեկող քաղաքացիների էական նվազում ունենք։ Հիմա օրինակ, երբ որ այդ տուգանքները իրականացնում ենք, շատ տենց կարելի ասել, տենց կետային ենք աշխատում նաև, որ հասկանում ենք կոնկրետ որ գծերի վրա կան կրկնվող դեպքեր։ Այդտեղ ուզում եմ իմանաք, որ Ազգային ժողովի մեր գործընկերների նաև շնորհիվ ընդունված օրենքով մեր եկամուտների մի ահռելի մաս հիմա գալիս է քաղաքին։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, հարգելի գործընկերներ, շարունակենք մարզպետներին լսել։ Այժմ կներկայացնի Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը։ Խնդրեմ, պարոն Ղուկասյան։